ուղերձ է ձեր ներկայությունը այս երթին։ Ուղերձս նա է, որ մենք մեծ հայ հաղթանակի ժառանգներն ենք։ Հայ ժողովուրդը անուրանալի դեր է ունեցել ֆաշիզմի դեմ հաղթանակում։ 114 Խորհրդային Միության հերոս է տվել, 26 փառքի ամբողջական շքանշանակիրներ, 4 մարշալ, 1 ծովակալ, հարյուրավոր գեներալներ, 500 հազար հայորդիներ մասնակցել են Խորհրդային Միության կազմում, 100 հազարը դաշնակիցների բանակներում, ազգային դիվիզիաներից միակը 89-րդ Թամանյան դիվիզիան է, արցախցի մեր Նվեր Սաֆյանի գլխավորությամբ մասնակցել Բեռլինի գրավմանը։ Այսօրը հայերը, մեր Թամանյան դիվիզիայի տղաները Ռեյխստագի առջև բռնել են հայկական քոչարին և Երկրորդ աշխարհամարտում, հայրենական մեծ պատերազմում հաղթանակը հայ ժողովրդին կյանքի, ապրելու, վերածննդի հնարավորություն տվեց, որովհետև ֆաշիստական Գերմանիայի հաղթանակի դեպքում ակնհայտ էր, որ Թուրքիան հարձակվելու էր և ավարտելու էր հայոց ցեղասպանությունը, արդեն գրավելով Սովետական Հայաստանը։ Եվ հենց դա է պատճառը, որ հայ ժողովրդի զավակները նետվեցին ֆաշիզմի դեմ պայքարում և առաջին իսկ օրվանից, Մոսկվայի պաշտպանությունից, Կուրսկում, Ստալինգրադում, Ռժևում, Կիևի ազատագրության ժամանակ, Բելառուսիայի ազատագրության ժամանակ, Կյոնիգսբերգի գրավումը կապված է մեր լեգենդար մարշալ Բաղրամյանի հետ, որ այդ օպերացիան Բաղրամյանն ու Վասիլևսկին են կազմակերպել։ Իսկ Բեռլինի գրավումը անհնար էր պատկերացնել առանց ապագա զրահատանկային ուժերի գլխավոր մարշալ Բաբաջանյանի, որը մասնակցեց Բեռլինի գրավմանը և նույնիսկ նորամուծություն մտցրեց, երբ որ մետրոյով տանկերը մտցրեց և հանեց Բեռլինի կենտրոնում։ Փառք ու պատիվ մեր հաղթանակի հերոսներին։ Եվ ամենակարևորը, 80-ամյակի հերոսները, այսինքն մեծ հաղթանակի ժառանգները և նրանց օրինակով դաստիարակվածները 92 թվականի մայիսի 9-ին ազատագրեցին Շուշին։ Այսինքն Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Մանվել Գրիգորյանը, Սեյրան Օհանյանը, բոլոր մեր հերոսները, Ասկոլկա Աշոտը, ովքեր որ ազատագրում էին Շուշին, Կոմանդոսը, նրանք աչքի առաջ ունեին Նելսոն Ստեփանյանի, Մարշալ Բաղրամյանի, Բաբաջանյանի, Նվեր Սաֆարյանի օրինակը։ Եվ այսօր դժբախտաբար այս կապիտուլյանտների հանցավոր քաղաքականության արդյունքում մենք եռատոնը տոնում ենք գերեվարված Արցախով, բայց այս շքերթը ևս մեկ անգամ ապացույցն է, որ հայ ժողովուրդը հաղթանակի ժողովուրդ է, ոչ թե ծնկի գալու ժողովուրդ է, և նորանոր հաղթանակներ լինելու են։ Ինչպես ասում են ժամանակի մեր պապերը, наше дело правое, враг будет разбит, победа будет за нами։ Պարոն Շարմազանով, Հաջան։ այսօր Փաշինյանը մեկնել է, չնայած Ռուսաստան, մասնակցում է այնտեղ երթին, սակայն հայ զինվորականներին չեն ուղարկել, չնայած որ ադրբեջանական զինվորականները մասնակցում են երթին։ Ինչ եք մտածում սրա մասին։ Ես չեմ զարմանա, որ մի օր Նիկոլ Փաշինյանը հայ զինվորականներին ուղարկի Գալիպոլի ճակատամարտի Թուրքիայի տոնակատարություններին կամ Բաքվի շքերթին։ Նիկոլ Փաշինյանը ինչ կապ ունի հայկական հաղթանակած ոգու հետ։ Նիկոլ Փաշինյանը պարտության և կապիտուլյացիայի սիմվոլ է, և մեր ամոթն է, որ այսօր 80-ամյակի օրը Հայաստանի Հանրապետությունը ներկայացնում է կապիտուլյացիայի սիմվոլը։ Ինչպես կգնահատեք այն փաստը, որ Ալիևը չի գնացել ֆաշիզմի դեմ հաղթանակի միջոցառմանը Մոսկվայում։ Սա պետք է գնահատեն նախ և առաջ իմ ռուս գործընկերները։ Ես կարող եմ ասել, որ Ալիևը շրջաբանի տվայտանքների մեջ է հայտնվել Արցախը գրավելուց հետո, և սա Ալիևի հերթական հստակ քայլն է, որ ցույց է տալիս, որ Ադրբեջանը չի կարող լինել Ռուսաստանի դաշնակիցը։ Ադրբեջանը Թուրքիայի դաշնակիցն է։ Եվ քանիցս ճիշտ է Պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը, որ նշում էր, որ ռուս ժողովրդի ամենահավանական, ամենաարդյունավետ դաշնակիցը դա հայ ժողովուրդն է։ Իսկ մեր համար էլ, մեր ամենաարդյունավետ դաշնակիցը դա մեր ռուս մեր ժողովուրդն է, և ես ուզում եմ ասել, որ դրա մասին պատգամել է մեր մեծն հայ Գարեգին Նժդեհ, ով ասել է, մեջբերում եմ ռուսերեն. «Для армянского народа единственным естественным союзником является великий русский народ»։ Պարոն Շարմազանով, շատ էր խոսվում այն մասին, որ մայիսի 9-ին Մոսկվա գնալիս Ադրբեջանի Ադրբեջանն ու Հայաստանը կարող են քննարկել խաղաղության պայմանագրի բանակցությունների թեման առաջանա, ընդհանրապես ստորագրվի, չնայած ոնց տեսնում ենք Ադրբեջանը կրկին ու կրկին խուսափում է խաղաղության պայմանագրի ստորագրումից, ընդհանրապես խաղաղության պայմանագիրը հնարավոր է ստորագրել։ Չկա խաղաղության պայմանագիր, կա կապիտուլյացիա, կրկնակապիտուլյացիա, ուր է խաղաղության պայմանագիր։ Նիկոլ Փաշինյանը անում է նույն կարգավիճակում, հա, Ալիևի մոտ, ինչպես ֆելդմարշալ Կեյտելը Ժուկովի մոտ։ Բիզակավորոշտի կապիտուլյացիա, ինչ ասում է Ալիևը, Նիկոլը ստորագրում է։ Դրա խաղաղությունը ո՞րն է։ Արցախում էլ է հիմա խաղաղ, բայց հայ չկա։ Նիկոլի բերած խաղաղությունը դա ստրկությունն է եւ Հայաստանի ադրբեջանացումն է։ Իսկ մենք նաեւ էլի էս ամագնդի երթի մասնակցելով եւս մեկ անգամ ուզում ենք ցույց տանք, որ հայ ժողովրդի ոգին դա հաղթանակած ոգի է։ Ցեղասպանությունից հետո հայ ժողովրդի 600,000 զավակներ նետվել են ռազմաճակատ հաղթելու ֆաշիզմը։ Համոզված եմ, որ մենք նախ եւ առաջ պետք է ներքին թշնամուն հաղթենք եւ հետո էլի վերականգնենք մեր պետությունը, որպեսզի կարողանանք գլուխներս բարձել հաղթանակի 85-ամյակը, 90-ամյակը Մոսկվայում էլ, Երևանում էլ նշելու բարձր ճակատով։ Ձեր կարծիքով 2026 թվականի ընտրություններին հնարավոր կլինի հաղթել այդ թշնամուն։ Իմ կարծիքով եւ համոզմամբ պետք չի գործը հասցնել 26 թվականի ընտրություններին։ Մեկ տարի բավականին երկար ժամանակ է, որպեսզի մենք պատրաստվենք եւ ամեն ինչ անենք, որ Նիկոլը կոմֆորտ զոնայում չգնա ընտրության, որովհետեւ մեկ տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը այնքան բան կարող է անել, որ Նիկոլ Փաշինյանը, որ վաղը հենց ռուսական ռազմաբազան անի, ինչ է անելու։ Կամ որ հենց ասի սահմանապահներն են դուրս գալիս, կամ որ Հայաստանն ասի հիմա էլ ՆԱՏՕ ենք մտնում, ոնց որ ԵՄ ենք մտնում։ Նիկոլ Փաշինյանը գործում է Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի եւ հայ-ռուսական դաշինքի շահերի դեմ։ Դրա համար Նիկոլ Փաշինյանին կլինի Մոսկվայում, Վաշինգտոնում, Բրյուսելում, թե նախ եւ առաջ Երևանում, ով իր այդ հույսեր է կապում, դրանք սին հույսեր են։ Նիկոլ Փաշինյանը միջազգային գործընկերների ու դաշնակիցների համար կարող լինի ընդամենը գործիք, բայց ոչ երբեք գործոն։ Իսկ մեր երեք նախագահները եղել են տարածաշրջանային գործիք, վստահելի դաշնակից եւ հեռանկարային գործընկերներ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։